Ստամբուլյան դատավճիռ գրքում գրված է, որ հա այս հրաշալի գրքում, հարգելի բարեկամներ, հեղինակներ Դադրյան, Թաներ Աքչամ, գրված է. За несколько дней до своего побега в Германию в конце войны он беседовал с флотским офицером, героем войны Рауфом Орбаем։ Թալեաթի մասին է խոսքը, Թալեաթ Փաշայի մասին է խոսքը, который охарактеризовал его состояние как угнетенное, добавив: «Впервые я видел его в отчаянии». На этой встрече Талиат признавал, что множество невинных армян стали жертвами злодеяний властей в провинциях, о чем, как он клялся, сам имел мало представления. Ну, ժամանակակից հայերենով ասած, недоразумение է եղել, ոսկեղենիկ հայերենով ասած, Թալեաթը չի իմացել, ինչ է տեղի ունենում Թուրքիայում, Օսմանյան կայսրությունում։ Չի իմացել, հարգելի բարեկամներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, վաղը մյուս օրը, եթե Հայաստանի Հանրապետությունում ռեժիմ փոխվի, ոչ թե Նիկոլը գնա ուրիշ վարչապետ գա, այլ ընդհանրապես ռեժիմ փոխվի։ Ոչ թե Նիկոլը գա եւ ձեզ հայտնի մանկլավիկներից, խամաճիկներից ինչ որ մեկը գա իր տեղը, այդ ժամանակ ոչ, այլ իրապես Հայաստանի Հանրապետությունում բան փոխվի, եղածը փոխվի, հեղափոխվի ինչ որ բան, ներկա սիստեմի տարբեր մանկլավիկներ, էլ չեմ ասում պարագլուխների մասին, կանգնելու են ասեն. մենք չենք իմացել ինչ է տեղի ունենում, մենք տեղյակ չէինք։ Հասկանում եք։ Սա հանցագործ ցանկացած խմբի անդամների հոգեբանության, վարքագծի կարևոր դրսևորումներից է։ Հիմնական դրսևորումներից է, երբ իրենք կանգնում են արդեն փաստի առաջ, արդարադատության առաջ, ուժի առաջ։ Եթե Փաշինյան Նիկոլին հարցնես, թե 91 թվականի փաստաթղթերով Արցախն ես ճանաչում Ադրբեջանի կազմում, զորակոչը ինչու ես ուղարկել, նա ասելու է, որ ինքը ընդամենը շարունակել է ուղարկելը, որ նրանից առաջ էլ են ուղարկել, որ ինքը ընդամենը իրականացրել է, շարունակել է տրադիցիան, ինքը այդտեղ բացարձակապես մեղավորություն չունի։ Եթե Փաշինյան Նիկոլին ասես ինչու է խախտվել հոկտեմբերի 10-ի հրադադարը 2020 թվականի, նա ասելու է այդ հարցերով Օնիկ Գասպարյանին։ Իմիջիայլոց Օնիկ Գասպարյանի վերաբերյալ տեսնում եք հանրային տիրույթում, մեդիա դաշտում ինչ լռություն է։ Կարծես այդպիսի մարդ ընդհանրապես չի էլ եղել։ Եթե Օնիկ Գասպարյանին հարցնես, Օնիկ Գասպարյանը ասելու է. հրամանը ես չեմ տվել։ Փաշինյան։ Փաշինյանին մեկ անգամ էլ հարցնես, կասի, գիտեք ինչ կա, ասացինք հեղափոխություն է տեղի ունեցել, հո չզոռեցինք, հո չերդվանք, հո չերդվեցինք, զինված ուժերի վրա ազդեցություն է ունեցել, Օնիկ Գասպարյանի վրա ազդեցություն է ունեցել նաև Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանին հարցնես, կասի, ինձ դուրս եկավ ամբողջ ժողովուրդը մերժեց, ես դառնացած նստած էի իմ տանը, հիմա սրա համար էլ եմ ես պատասխանատու։ Ու այսպես շարունակ։ Ցանկացած հանցագործության մասին, եթե սրանց վաղը մյուս օրը հարցնես, տալու են այն պատասխանը, որը տվել է Թալեաթը Օրբային։ Ուրիշ բան չեն ասելու։ Ցանկացած հանցագործի վարքագիծն է, հոգեբանությունն է։ Տարիներ շարունակ հայ զինվորը գնում հասնում է դիրքեր, անցնելով ադրբեջանական անցակետերի միջով, հսկողության միջով, զննության, ստորության միջով։ Եվ պարլամենտը, որը պատասխանատու մարմինն է այս ամենի, որը պիտի ստուգեր, լուռ է մնացել։ Հիմա, երբ ամեն ինչ արդեն բացահայտվել է, պարզվում է, սերժական պատգամավորներից մեկը ժամանակին այդ հարցը դարձրած է եղել օրակարգային։ Այդպիսի ցինիզմ էլ կա։ Պատասխանատվությունից փախնելու հերթական տրյուկը։ Մենք խոսել ենք դրա մասին, այսինքն մենք պատասխանատու չենք։ Լինքերն եմ ման գալիս, չեմ կարողանում գտնեմ։ Այսինքն իրենք ժամանակին դա դարձրած էին եղել օրակարգային, բայց Աղավնի Սուքիասյանը, երբ իմանում էր այդ ամենի մասին, ուղղակի ապշում էր։ Դերասանություն է անում Աղավնի Սուքիասյանը ըստ Տիգրան Աբրահամյանի եւ իրենից հարցազրույց վերցնող լրագրողի։ Ահա այսպիսի հարաբերություններ, հարգելի բարեկամներ։ Ես Շիրակի մարզում հարց եմ տալիս պատասխանատուներից մեկին, ասում եմ, Նիկոլ Փաշինյանը 20 թվականի նոյեմբերին ստորագրել է, որ նոյեմբերի 9-ին, որ Արցախում զինված հայ տղամարդ պիտի չլինի, պատկերավոր ասած։ Параллельно с дислокацией российских войск выводятся армянские вооружённые силы։ Եվ հետագայում Արցախը ճանաչելով Ադրբեջանի կազմում հաստատել է ադրբեջանական կողմի մեկնաբանությունները չորրորդ կետի վերաբերյալ։ Եվ այդ ստորագրությունից ընդամենը մի քանի օր հետո Շիրակի մարզից մեկ վաշտ զինվորներ են ուղարկվում Արցախ եւ անմիջապես հայերն ասում են, մոլորեալ հայերն ասում են, ձեր բան են, գերեվարվում են, ադրբեջանցիները հիմք ընդունելով Փաշինյան Նիկոլի ստորագրությունը ասում են, հայերն ասում են գերեվարվում են, գերեվարվել են, նրանք ասում են ձերբակալվել են։ Հիմա հարց եմ տալիս պատասխանատուներին, ասում եմ, այսպիսի բան է ստորագրել ձեր ղեկավարը։ Ինչու եք ուղարկել։ Ասում եմ, մենք պատասխանատու չենք։ Մենք ուղարկել ենք մինչև Սյունիքի մարզ, այնտեղից թե ինչ է եղել, մենք ընդհանրապես տեղյակ չենք։ Հասկանում եք սրանց պղծության աստիճանը։ Ինչքան նման են սրանք, չէ՞, Թալեաթին, ժամանակակից հայերը, ինչքան նման են երիտթուրքերի պարագլուխներին։ Ինչքան են նման, հարգելի բարեկամներ։ Զինկոմիսարիատի աշխատողին ասում եմ, ձեր ղեկավարը քաղաքական, գերագույն գլխավորը ճանաչում է Արցախը 91 թվականի փաստաթղթերով Ադրբեջանի կազմում 18, 19, 20 թվականի զորակոչը ուղարկել է այդ դեպքում խոր ադրբեջանական շրջաններ, ինչու եք ուղարկել, ձեր միջոցով է ուղարկվել, ասում է, դե ես այդ ժամանակ չեմ աշխատել, ասում եմ, լավ, ինստիտուտի մասին է խոսքը, ասում եմ, մենք չենք ուղարկել, մենք չենք ուղարկել, ասում եմ, բա ով է ուղարկել, ասում է ժողովուրդը։ Լսի սրանք, լսեք, սրանք Թալեաթից բեթար են այս պատդոնկները։ Դուք հասկանում եք, մենք ում հետ ենք ապրում նույն տարածքում։ Եվ այսքան բանից հետո մեկ էլ մեկը դուրս կգա, կասի, թուրքը եկավ, թուրքը ինչ պիտի անի, որ դուք չեկար։ Նախ թուրքը շուտվանից է եկել։ Բայց նույնիսկ թուրքը ինչ պիտի անի, եթե չի եկել, որը դուք չեք արել։ Մի ողջ սերունդ սպանել եք տվել եւ դրսեւորում եք երիտթուրքական ցանկացած հանցագործին հարիր դրսեւորում։ Ցանկացած հանցագործության մասին ասում ես, սրանք կամ պիտի ասեն մենք տեղյակ չենք, կամ չի եղել, կամ պիտի ասեն մենք տեղյակ չենք։ Բացարձակապես մենք տեղյակ չենք։ Այդ ոնց է եղել, որ 2016 թվականին, 2016 թվականին մի խումբ ավանտյուրիստներ, որոնց մեջ եղել են նաև մարդիկ, ովքեր հայրենասիրական նկրտումներից ելնելով ընկած են եղել այդ խմբի մեջ, մոլորված են եղել, օրինակ Պավլիկը Մանուկյան, Արմենը Բիլյան, ում հայրենասիրությունը ուղղակի օգտագործվել է։ Օգտագործվել է։ Տեղի է ունեցել ՊՊԶ գնդի գրավում։ Որևէ մեկը չկա պատասխանատվություն կրող, որևէ մեկը այդ նստած բան, դրանց մասին չի խոսքը, ովքեր նստած են։ Այն մարդիկ, ովքեր կազմակերպել են այս ավանտյուրան, այս հանցագործությունը, որևէ մեկը պատասխանատվություն առ այսօր չի կրել։ Եթե հարցնես, կասեն մենք ընդհանրապես տեղյակ չենք, երբ որ փաստեր արդեն եղան, դե մի ուրիշ բան կասեն, կասեն ԱԱՑ-ի պետն է վերջում բոլոր սրափները կուղղվեն դեպի Գեորգի Կուտոյան։ Գիտեք ինչու՞, որովհետև Գեորգի Կուտոյանը մահացել է։ Ինչպես է տեղի ունեցել, որ ազգային անվտանգության ծառայության գործակալները իրականացրել են հեղափոխություն այն ռեժիմի դեմ, որին ծառայել են, դե պատասխանատու չկա։ Բացարձակապես որևէ մեկը պատասխանատվություն չի կրում։ Փորձում են 100 հազարավոր դոլարներ դնելով դաշտի վրա, մեդիա բլոգոսֆերայի վրա, այս հարցը լռության տան, վերջում, եթե արդեն իսկ դա բացահայտվելու է, ամբողջապես դոկումենտներով բացահայտվելու է, գլխավոր դատախազը, ներքին գործերի նախարարը, ազգային անվտանգության ծառայության կամպետը մտնելու են պետական հեռուստաընկերություն, հանրային հեռուստաընկերություն և ցույց են տալու ժողովրդին, թե ինչ է տեղի ունեցել։ Այդ ժամանակ էլ էլի տարբեր տականքներ գցելու են իրար վրա։ Փաշինյան Նիկոլ, ասում ես, պետ համարանիշդ փոխել ես, որովհետև ՍՍԴ դա Սերժ Սարգսյանն է նշանակում։ Բա լավ, պետ համարանիշդ փոխեցիր։ Նոր ես հասկացել, որ ՍՍ-ն Սերժ Սարգսյանն էր։ Սերժ Սարգսյանն էլ շրջագայում է, ստեղից այնտեղ է գնում ՔՊ համարանիշներով։ Ինքն էլ վաղը մյուս օր կհասկանա, երևի։ Պարոն Սերժ Սարգսյան, ձեզ պիտի մի հատ վատ բան ասեմ, այդ ՔՊ կուսակցությունը ժամանակին փաստացի լուծարված է եղել։ Կարող եք ուրիշ համարանիշներով ման գաք, բայց Փաշինյան Նիկոլ, դու որ փոխում ես այդ պետ համարանիշը, բա ասենք քո ճակատին գրված ՍՍ տառերը ոնց ես փոխելու, ոնց ես հանելու։ Այդ որ տատու սալոն պիտի այցելես դու, դու տարիներ շարունակ ազգային անվտանգության ծառայության ենթակայության տակ գործած ընդդիմադիր իբրև թե գործիչ, դու որ տատու սալոնին պիտի դիմես, որպեսզի իրենք այդ ՍՍ տառերը բան անեն, այդ ճակատիդ վրա գրված հեռացնեն։ Ասում է, լավ կլիներ, լրագրողը, ասում է, լավ կլիներ, որ այդ գործակալների թեմայի վերաբերյալ խոսվեր պարլամենտում, այն մի հատ դաշնակ կա Խաչատրյան Արտուր։ Ասում է, ինչի մի անգամ ենք խոսել։ Ինչի մի անգամ ենք խոսել։ Այսինքն կան մարդիկ, օրինակ, երբ որ նույն լրագրողը Բորիսը հարց է տալիս խուլիգանությամբ աչքի ընկած Ա. Գառնիկ Դանիելյանին, գոնե այս մարդը այդքան անկեղծություն ունի, ասում է, որտեղ պիտի բարձրացնենք։ Ասում է, ինչու չեք բարձրացնում, Համբարձումյան Արթուրն է հարցնում, ասում է, որտեղ պիտի բարձրացնենք։ Անկեղծություն ունի, ասում է, գոնե հանուն արդարության պիտի ասեմ, որ գոնե ընդունում է, որ չեն բարձրացնում, ասում է, որտեղ պիտի բարձրացնենք։ Էս դաշնակը Խաչատրյան Արթուրը այնքան ցինիկ է, որ ասում են, չի մի անգամ ենք բարձրացրել։ Հա էլ բարձրացրել ենք, որտեղ ես բարձրացրել։ Խաչատրյան Արթուր, որտեղ ես գործակալ Օմեգայի գործի վերաբերյալ խոսել, թե ինչպես է նա, լինելով ԱԱՑ գործակալ, հեղափոխություն արել, այդ հարցը դու տվել ես։ Խոսքը պարլամենտի նիստերի դահլիճի մասին է, խոսքը բանի մասին չի, է, բուֆետի մասին չի կամ զուգարանի մասին չի պարլամենտի։ Որտեղ եք բարձրացրել։ Այսինքն վաղը մյուս օրը դուք պիտի կանգնեք, ասեք, մենք այս թեմաների մասին խոսել ենք։ Այդ թեմաների մասին խոսում եք, դրա համար եք 3 միլիոն պարգևավճար կամ 2 միլիոն ստանում, հա՞։ Կարող է վաղը մյուս օրը դուրս գաք, ասեք, որ բանի մասին էլ եք դուք խոսել, հեքերի մասին էլ եք խոսել։ Հոկտեմբերի 10-ի հրադադարի մասին էլ եք խոսել։ Ամեն ինչի մասին դուք խոսել եք։ Կարող է, ասենք, ստատուսներ եք գրել, ռեժիմը միայն ձեզ համար, հետո այդ ստատուսների ռեժիմը փոխեք բոլորի համար եւ ցույց տաք, ինչպես որ հիմա ինձ անեն, ինձ ցույց են տալիս։ Հին ստատուսներ են ցույց տալիս, ռեժիմը փոխած, նայում ես, մեկնաբանությունները մի քանի ժամ առաջ է արված։ Լսեք, դուք Թալեաթ Փաշայից, Թալեաթ Փաշայից ավելի պադոնակ եք։ Եւ Թալեաթ Փաշայի եւ իր ընկերների բանը, участь լինելու է ձեր վրա, չկասկածեք։ Այս սիստեմի պայմաններում իրականացվել է միջազգային մեծ մասշտաբի հանցագործություն եւ դուք դրա պատասխանատուներից մեկն եք։ Անպայման դուք որպես այդ սիստեմի պատասխանատուներից մեկը, որպես կողմերից մեկը, դուք ձեր պատիժը պիտի ստանաք։ Դուք պիտի կանգնեք արդարադատության առաջ։ Դուք կեղծ հեղափոխություն իրականացրածներ, պատերազմ հրահրածներ, Փաշինյան Նիկոլի բոլոր հանցագործությունները պարլամենտում լեգիտիմացրածներ։ Ինչ ուզում է լինի, ինչ արդյունք ուզում է լինի պարլամենտական ընտրություններում, ինչքան ուզում է իրար հետ պայմանավորվեք, բացառված բան է այս հանցագործության համար դուք պատասխան չտաք։ Եվ պիտի բան անեք, պիտի երազեք, որ կանգնեք դատարանի առաջ, որովհետև եթե դատարանի առաջ չկանգնեցիք, մեկ էլ տեսար կանգնեցիք դատաստանի առաջ։ Տեղի ունեցած հանցագործությունը չունի վաղեմության ժամկետ։ Ուղղակի չունի։ 5 տարի էլ անցնի, վրայից մի 5 տարի էլ անցնի, ձեզ հարցնելու են։ Ձեզ այս հանցագործությունների մասին հարցեր են տալու։ Երանի այդ հարց տվողը լինի հայը, երանի հային, հայից ազատողը լինի հայը, իսկ եթե ոչ, թող օտարը լինի։ Եվ թող օրհնվի այն օրը, երբ հայը կազատվի հայից։ Ձեր տերը ուխտադրժության, ռենեգատության, օպորտունիզմի, դավաճանության, մատնության խորհրդանիշն է, սիմվոլն է, արծաթասիրության սիմվոլն է։ Դուք մնալու եք պատմության մեջ որպես նյութապաշտության սիմվոլներ։ Այս դավաճանության ֆոնին սեփական ֆինանսական վիճակը բարելավող տականքներ։ Ես ձեր տիրոջ մերը։